Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 53 Ստուգիր եւ գնահատիր գիտելիքներդ Ինքնուրույն աշխատանք 25 րոպե տևողությամբ Հաշվիր 5 անգամ 3 անգամ 8 անգամ 2 արտահայտության արժեքը Սա ինքնուրույն կհաշվեք Ինքնուրույն կհաշվեք նաեւ երկրորդ արտահայտության արժեքը ցանկնի որտեղ կարող եք կամայական հերթականությամբ կատարել բազմապատկումը Այս դեպքում առաջին հերթին պետք է կատարեք 20-ը անգամ 40, երկրորդը 240-ը բաժանած 80-ի, եւ երրորդ հարցով 20-ը անգամ 40-ի պատասխանից կհանեք 240-ը բաժանած 80-ի պատասխանը։ Գտիր անհայտ հանելին։ 820-ից հանած ɓանդակ հավասար է 399։ ɓանդակը հավասար է 820-ից հանած 399։ Պատասխանը կգրեք ինքնուրույն։ Գտիր անհայտ գումարելին։ 218 գումարած վանդակ հավասար է 462։ Վանդակը հավասար է 462-ից ցանած 218։ 7 տետրի համար Աննան վճարեց 280 դրամ։ Անին որքան պետք է վճարի այդ նույն տետրից 8 հատ գնելու համար։ Նախ պետք է իմանանք 1 տետրի արժեքը։ Դրա համար 280-ը կբաժանենք 7-ի։ Եվ կիմանանք, որ 1 տետրն արժե 40 դրամ։ Անին 8 հատ նույն տետրից գնելու համար պետք է վճари 8 * 40։ Պատասխանը կգրեք 500-ին։ Բարձություն 316։ Հայկի մտապահած թիվը 70-ը անգամ փոխրե 280-ից։ Իսկ Արամի մտապահած թիվը 20-ը անգամ մեծ է Հայկի մտապահած թվից։ Որ թվերն են մտապահել Հայկն ու Արամը։ Հայկի մտապահած թիվը գտնելու համար պետք է 280-ը բաժանենք 70-ի։ Կստանանք 4։ Իսկ Արամի մտապահած թիվը 20 անգամ մեծ է Հայկի մտապահած թվից։ Նշանակում է պետք է կատարենք 20 անգամ 4 գործողությունը։ Բ՝ Սոնայի մտապահած թիվը 8 անգամ մեծ է 30-ից։ Իսկ Աննայի մտապահած թիվը 60 անգամ փոքր է Սոնայի մտապահած թվից։ Որ թվերն են պահել Սոնան ու Աննան։ Սոնայի մտապահած թիվը գտնելու համար պետք է կատարենք 30 անգամ 8 գործողությունը։ Կստանանք 240։ Իսկ Աննայի մտապահած թիվը գտնելու համար 240-ը կբաժանենք 60-ի։ Պատասխանը կգրենք ինքնուրույն։ Ẅարժություն 317։ Համեմատիր։ Համեմատությունները մենք արդեն կատարել ենք։ Չնայած այն դեպքն է, երբ պարզապես տեսողական միջոցով կարող ենք կատարել համեմատությունը առանց գործողությունները կատարելու։ 452-ը հավասար է 452-ին։ Սակայն 452-ին գումարած 30-ը մեծ է 452-ին գումարած 20-ին։ Մենք չենք կատարի գործողությունները միայն մի բանի համար՝ գումարելիներից երկուսը իրար նման են, իսկ երկրորդ գումարելիները մեկ ամյուսից մեծ է հետեւաբար այն կողմը, որը մեծ է կլինի մեծ թիվը մյուս գործողությունները կարող եք կատարել նույն եղանակով նախ կատարեք գործողությունները, ապա համեմատեք վարժություն 318 մատիտը թղթից չկտրելով գծիր պատկերը յուրաքանչյուր գիծ կծելով միայն մեկ անգամ